Ես արդեն քավադամ մեծական առագին, որ փողը փող կբերե քասի բկը մնա պորտին, դրված հարցին թե բախտին ես ինչ ռեպը թարգի, պատասխանը կա գրած տողերում վերևի, երևի ես մենակ կտեսնիմ հարցը ասպես, չեմ քարոզե են ինչ ինչ եմ ռաստվե արերես, կներես ինձ իմ մուսա, որ քաշեմ տվե քեզ կելու փարտելու, ոչ թե ստուդիա հավատա, պարտեսա հարցերը դնել միան, արվեստը կուզե որ լիովին նվիրվես իրան, ես ամեն ինչին հասել եմ չերես նի մագու, հիաստապվել եմ բայց չեմ տերևել ես տաբու, հարս դու ընձի ես գիտեմ ինչ է նեղը, կրնամ երկրվիմ ծմերը ցուրտ տեղը, երևի խորտ կտվա քեզի ես տողերը, կհասկնա ընձի մենակ հայ ռեպ Արմենը, հարց է սաղ, պարս թե պարտ, հարց է սաղ, պարս թե պարտ, հարց է սաղ, պարս թե պարտ, թե մի հարց է սաղ, պարս թե պարտ, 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 թե մի հարց է սաղ. Ես հասկացել եմ, բայց հարցերը շատ շատ են, տրված պատասխանները ընտորինակած են ու բաց են, գրքերը սախի մտքերի, ամեն մեկ դիրքային է ուզում կյանքից քերի, մտած մեջը դերի անթերի դեմքերով, տարապում են սեփական տողերի ֆոբիայով, եթե ես չէ ով, բողոքներ շշուկող ու այդ սախ հարցերը հարտել եմ շշերով, շշմելով հայացք կգցեմ դեպի, ցավալի է հմի վիճակը հայկական ռեպի, երի լավություն շատերին բայց անտեղի, մտածի լավ կեղնի բայց ինքս ինչ շեղի, սա հարցերին պատասխան անսպասելի, աչևում կան հարցեր դու սպասե էլի, ուղիղ ետերի կարիք վաբշե չկա, Համո բիայջին ընձի կհասկնա, հարց է սաղ, պարս թե պարտ, հարց է սաղ, պարս թե պարտ, հարց է սաղ, պարս թե պարտ, թե մի հարց է սաղ, պարս թե պարտ, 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 թե մի հարց է սաղ, պարս թե պարտ, թե մի հարց է սաղ.